Աննախադեպ մաչելի գներ Ֆայնո, սմարթֆոններ սկսած 29900 դրամից, պլանշետներ սկսած 39900 դրամից եւ ուշադրություն 15 դյույմ անկյունագծով Lenovo notebook-եր սկսած 149900 դրամից։ Բոլոր գները գործում են նաեւ ապառիկի դեպքում։ Ֆայն, որակյալ սարքեր, հաճելի գնումներ։ Ասելա Երանի քժերին, որ էլ չեն քժվի։ Ուրեմն գիժ լինել այդքան էլ վատ չի։ Որ վատ բան լիներ մեզ Երանի կտայ։ Ուրեմն մենք ընտրյալներ ենք։ Հա, դե արդյունք ներդ մաքրի, նայ, մեկ էլ ասնեմ ինչ ասես, որ ինձ տեղ տեսելը սեղավ։ Դե բարքի, շրջվի։ Երանի գժերին, որ էլ չեն գժվի։ Դե բարքի։ Իսկական զինվորս, ապրես որանորը չհանձնվեցիր։ Ես մտածում եմ, որ մեր վրա հարձակվողը քո հետևից էր եկել։ Պիտի շատ զգուշ լինես։ Իմ հետևից։ Հա։ Բայց ինչի՞ համար գոհ։ Ո՞վ պիտի։ Արդեն ասել եմ, կիմանաս, երբ որ սկսես հիշել, ու շատ հնարավոր է մենակ լինես։ Եթե ճիշտ ես լսել, որ իմ համար հանձնաժողով են կազմելու, ուրեմն հնարավոր է մենակ սկսես պայքարել, ինձ կարող ես տեղից տանեն։ Որ տանեն Ռուզան։ Երևի բանդ։ Բայց դու ինքդ էիր ասում, որ գժերին բանդ չեն տանում։ Ես գնում, քանի ազնիվ ինձ տեղ չտեսել, ու խնդրում եմ զգուշ կլինես, հույսդ մենակ քո ու Աստծո վրա կտնես եղավ։
Չէ, Ալեքսյան, Մարիամը ստեղ ոչ մի խնդիր չունի, ասում է, չէ՞, դա մեր մյուս հիվանդի ձեռքի գործն է։ Մարիամը ուղղակի ստեղ նրա հրամաններն է կատարել։ Իսկ եթե ձեր հիվանդը նորից ինչ-որ խելագար պլան կազմի ու Մարիամին օգտագործի իր պլաններին իրականացնելու համար։ Չէ, Ալեքսյան, ի՞նչ ես ասում, դա հնարավոր չի։ Նախ այդ հիվանդին կարելի է ասել մեկուսացրել ենք եւ հետո բա ես ինչի համար եմ ստեղ։ Ոնց կարող եմ մոռանալ քո վերաբերմունքը, հանգիստ եղ, Ալեքս, Մարիամին ես հատուկ աչքով եմ նայում։ Դու մտածելու ոչ մի պատճառ չունես։ Լավ, մենք հետո կխոսենք։ Քեշեն ասել, որ ուրիշների խոսակցությանը ականջ դնել է էթիկայի պակասը։ Վայ, չգիտեի, որ այդ բառը գիտես։ Ես Նորեկա, համելդ ինչի տենց վախեցար, թե նենց բաներ խոսում, որ ես չպիտի լսեմ։ Վախեցա։ Ես աղջկաս հետ էի խոսում։ Համել գիտես, եթե ստեղ ինչ-որ մեկը, ինչ-որ գաղտնիք հատակցնում, այդ հաստատ ես չեմ։ Լավ, Ջուլիանան հանգիստ է, ուշադիր եղի։ Չեմ կարող։ Ազնիվ։ Էլ ոտի վրա չեմ կարողանում կանգնել։ Վայ, մի քիչ պառկեմ քնը։ Դու էլ գնա խելառներով զբաղվի, քեզ ինչ ա եղել որ։ Ջահել ես, ախ, համել քեզ է դուր ա գալի, ես էլ մի քիչ քնեմ, ախ։ Լավ, Ազնիվ, լավ։ Այստեղ ինչ-որ մեկը հեռախոս է մոռացել։ Դա ձեր համար է։ Ի՞։ Այո, պատասխանեք։ Բայց ես ձեզ չասեցի, որ պիտի գնանք։ Ալո։ Մի վախեցի, տաքսին քեզ հոգեբուժարանը տանում։ Իսկ սա ի՞նչ հեռախոս է։ Մարիամը պիտի այդ հեռախոսը գտնի։ Ինչի համար, ի՞նչ պիտի անի հեռախոսը, եթե չի խոսում։ Ես ձեզ ասել էի, որ մենք բոլոր հնարավոր ձևերով… Ես պիտի 100% վստահ լինեմ, իսկ սրա միջոցով շատ հարցերի պատասխան կստանանք։ Հեռախոսի միջոցով կգտնենք նաև այն մեկին, ում վստահում է Մարիամը։ Մտածում եք, Մարիամն այնքան է հասկանում, որ հեռախոսը գտնելուց հետո ձայն չի հանի եւ այդ մասին տեղյակ կպահի այն մարդուն, ում վստահում է։ Ես ոչինչ էլ չեմ մտածում, այլ ուզում եմ այն հարցերի պատասխանը ստանալ, որը դու չես կարողանում պարզել։ Կանես ինչ ասացի ու ընթացքի մասին տեղյակ կպահես։ Լավ, ես կպարզեմ, տեղյակ կպահեմ։ Անո, Անի, վերկացեք լվացվելու, վերկացեք, Անի, Ջուլիա, վերկաց, Ջուլիա, թողեք քնենք էլի, Ջուլիա, վերկաց, պիտի հաց ուտեք, որ դեղերը խմեք, արագացրու, Նանար, զավթրակին ինչ եք ուտելու, սոված եմ, շատ սոված եմ, չգիտեմ, այսօր Լարիսա հերթապահության օրն է, ախր սոված եմ, Անի, վերկաց, գնում ես, հա, Նանար, Նանար ջան, որ կգնաս հետը դոկտորսկի կալբաս բերելի, ընեն ձա սիրտս քաշում, կարող է հղի ես, Անո, կարող է, Լիլիթ Հայկին կգտնես, կբերես, խնդրում եմ, ախր խոստացել ես,
Շատ եմ կարոտել, Հայկս հաստատ տեղս չգիտի։ Շատ լավ էլ գիտի Հայկը քո տեղը։ Չգիտի, որ իմանար կգար։ Խնդրում եմ էլի, կարոտել եմ, կբերես։ Հա, Անի ջան։ Խոստանում ես։ Խոստանում եմ, հենց այստեղից դուրս գամ, առաջինը կգնամ Հայկիտ գտնելու։ Նանար, չի մորան ասելի կալբասը, խոցված եմ։ Բարև ազնիվ։ Բարև Թինա ջան։ Մարիամը հիմա որ տեղա։ Չգիտեմ, Այդան արդեն եկելա։ Դեռ մի գնա, մի հատ գնա տես Մարիամը պալատում ա, բոլորին տար, թող մնա Մարիամը միայն։ Ինչի՞։ Հարցերի ժամանակ չի, ազնիվ, արագացրու, արա ինչ ասում է։ Լավ։ Մոնրա, դու դեռ նեղացած ես ինձանից, հա՞։ Չէ, ուղղակի դու ինձ ազնիվ նախանձում ես։ Նախանձում է։ Նախանձում ես, որովհետև ես գիշ եմ։ Հա, հա, Մոնրո ջան, բայց դե դու դեմք գիժես, հա, հա, դե արի, արի։ Բա Մարիամը չի գալիս։ Մոնրո, ընդեղ մի հատ լվացարան այդ, ընդեր լվացարանում հարուրատ չկա լվացարան, գնացի։ Մոնրո, անցի տեղավորվի։ Մոտակա 5 րոպեն միջանցքում մարդ չերևա։ Լավ։ Մոնրոին էլ տար բժշկի մոտ։ Հաց ուտելուց հետո։ Չէ։ Հասկացա, պարզա։ Մարդ չերևա, ազնիվ։ Հասկացա, հանգիստ եղե։ Ես քեզ ինչի են այստեղ մենակ թողել, ես քեզ կտանեմ, չես լսում, վեր կա ձարագացրու։ Ալո, հա, հիմա գալիս եմ, այստեղ սպասի, հիմա կգամ։ Ayo, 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 ayo,
Երևան 2012 թվական։ Սաղ ստուգել եմ, ոչ մի կասկածելի զանգ, ոչ գորին ա եղել, ոչ էլ Տիգրանին։ Այդ Տիգրանի մյուս համարն ա, դե գորնել ասում ա, որ մի համարում է։ Ախպերս դուրս են գալի։ Ես դասի չես։ Դուրս եմ գալիս, պապցոն։ Գորքեզ են զանգում։ Նույն հեռախոսից երկու, հա՞։ Երկրորդի համար ինչի՞ չգիտեմ, Գոր։ Էս իմը չի, պապցոն։ Կուրսի տղեկից մեկին նա պրոստը նույն հեռախոսն էլ դրա համար վերցել եմ։ Լավ, ես գնամ։ Հետո մի բան էլ կա, որ չեմ ասել։ Տիգրան ասում ա, որ այդ տղու հետ խնդիր չունի։ Դե Տիգրանին էլ գիտես, եթե ասում ա, ուրեմն թեմա չկա, խորանալը անիմաստ է։ Ինչ տղը։ Այն տղեն, որ Եղիշի տղուց ունդի օրը Տիգրանը ծեծել էր։ Քո գնալուց հետո դրա հերն էր եկել, ասում էր, որ տղես չկա ու մտածում էր, որ Տիգրանի մոտ ա իր տղան։ Ինչի՞ եմ ես դրա մասին հիմա իմանում։ Դե Տիգրանին գիտես, Տիգրանը չի խախտում։ Հետո եթե ինչ-որ խնդիր լիներ, եթե հիշում ես, դրա հերը ծնունդի հաջորդ օրը եկել էր, նորից կգար։ Սպայ։ Պապիկան տալ են պալատ, համայնք էլ ընդեն։ Ինձ մենք են այմ սպասիմ։ Լավ եմ, Սոնջան, լավ եմ։ Այդ դեմքի տարտայությունը փոխի։ Ընդհանրապես, բոլորդ կարեք գնաք տուն։ Ինչ տուն գնալ։ Սա հերդ կգա, կասենք, որ ասի պալատը փոխեն, նորմալ մեծ պալատ տան։ Հենց էլ չասացիր, դրանց դեմքը չես տեսել, կամ ինչ էր դրանց ուզածը։ Պապ։ Ո՞նց ես տղես։ Լավ եմ, պապ ջան։ Նշան, պալատը պիտի փոխվի, հոգրը։ Դրա ժամանակը չի։ Ալեքս, Իզային ու Սոնային տուն տար։ Պապ։ Դու էլ Գորի հետ դրսում սպասի։ Լավ։ Արի Գոր։ Քեզ առողջություն։ Դե հիմա ասա Տիգրան, ում է տես խնդիրներ ունեցել։ Ինչի ես ինձանից թաքցրել, որ բանը սրանը ասել։ Արդեն ինձ ես մեղադրում, Գոր։ Մի ձգի, Տիգրան, ասա ով ա եղել։ Դու միշտ ասում էր, որ թշնամիներ ունես, ու միշտ վախենում էր, որ վնաս կհասցնեն։ Հա, վախեցել եմ, բայց միշտ էլ նրանց վախի մեջ եմ պահել, ու չեմ կարծում, որ մեկը կհամարձակվեր քեզ այսօրը գցել։ Հենց այդ շատ երջանիկ օրը Տիգրան, ամուսինս կորցրեց իր աշխատանքը, մենք կորցրեցինք մեր տունը, ավելի ճիշտ մեզնից խլեցին այն, ամուսնուս ղեկավարը իր կեղտոտ գործերը բարդեց ամուսնուս վրա, մեղադրեց նրան գողության մեջ, ու որպեսզի նրան հավատան, մեզնից խլեց մեր տունը, մենք հայտնվեցինք փողոցում։ Կներեք, բայց ես չեմ հավատում, ճիշտ է իմ հայրը, շատ սկզբունքային մարդ ա, նրանից շատերն են բողոքում, բայց այն ինչ որ դուք եք նկարագրում, նա այդպիսին չի։ Ով որ արել ա, շատ թանկ ա վճարել։ Մեր ընտանիքը նշանի պատճառով շատ դժվարությունների միջով անցել Տիգրան։ Քո
Քո ազատի վեճից հետո ես վախեցա, որ վերքերը կթարմանան, որ երեխաներս կիմանան կատարվածի մասին ու թշնամանքը կխորանա։ Այդ ժամանակ արդեն անխուսափելի կլինեն հետևանքները։ Խոսի, Տիգրան, ո՞վ է եղել։ Դու շատ ազնիվ ես տղաս։ Ես ազգում եմ։ Տիգրան, պապ, ես քնի չնել եմ ասել, որ ինչ-որ տղերք էին եկան, նստացեցին մեքենան, տարան ու առանց խոսալու ծեծեցին, հետո բերեցին տանտի մած, շպրտեցին։ Ոչ մեկի դեպքը չեմ հիշում, հետո դժվար իմ թշնամիներից լինել, պապ, մի պարզ պատճառը, որ ես թշնամի չունեմ։ Անմա դու հիշես, ում ես ինչ պատմություն արել, որ ուզումա երեխեքով վրեժը դրոցի։ Եթե այսօր պալատ չեն փոխելու, զանգեք գիշեր եկա, Իվան մնա։ Ես այս պայմաններում թեկուզ մի գիշեր չեմ կարող մնալ։ Մամը չեմ դիմանում, գնամ տենամ ինչ են խոսում։ Քոր մի գնա, հայրդ կբարկանա։ Այս անգամ ես քեզ չեմ հավատում, Տիգրան։ Շաքե, ասի, որներ չմտնի, ինչ չլսեց։ Այ փապճան, ես էլ եմ անհանգստանում իմ աղբոր համար, բայց չիմանամ այդ որ մի աննասումն է եղել, որ առյուծի կաթա կերել։ Կարո՞ղ ես դու ինչ-որ բան գիտես։ Չէ, փապճան, ես ինչ պիտի իմանամ, ես որ իմանայի քեզ կասեի, չի Տիգրանը չգիտի։ Իսկ կարո՞ղ է այդ իմ նախկին բանվորի տղու հետ կապված։ Են ազատ էր անունը կարծում։ Չի հասկացա, այդ բանվորների հետ ինչ գործ ունեն։ Տիգրան, խոսի։ Չէ, պապ, եթե իր այդ կապված լիներ, ինչի պիտի թաքցնեի, հետոխի պիտի ես ինձ ես օրեգծողներին պաշտպանեմ։ Նա, ես դա կպարզեմ։ Կարողա սրա հեղինակները Սոնայի վրա հարձակվողներ։ Ես դրանց կգտնեմ, անպայման կգտնեմ։ Լավ, բայց որ իմացել եմ, ինձանից ինչ-որ բան եք թաքցնում, կզրկվեք վստահությունից ու մնացած ամեն ինչից։ Ես նշանին առաջին անգամ եմ սենց բարկացած տեսնում։ Ասասոնը, չէ։ Աղբերս, դու իսկականից չես ճանաչել այդ անասուններին։ Անասուններին չգիտեմ, բայց աղբուրս հաստատ չեմ ճանաչել։ Ես ու իրար այդ բան ունեք խոսալու, բայց առանձին։ Ես եմ, պապ։ Որտեղ ես քեզ այդ ատարս ճանակը։ Կարևոր չի, Ազատ, սխալ է կարել, որ չեք գնացել։ Պապ, կլինի նորից չսկսես։ Նշանը ողշանում է, այդ լավ չի, Ազատ, կամ ես լակոտի վիճակ նաված, ուշքի չի եկել ու չի խոսել դեռ։ Մարիամ, բալես, ինքդ քեզ տանջելով ժամանակը հետ չես տա։ Դեռ ուշքի չեմ գալիս ձեր ասածներից։ Բայց դու պիտի այս իրավիճակում խելացի գտնվես, նոր սխալներ թույլ չտաս։ Հանկարծ Սեթին կամ երեխեքին չասեք, այն ինչ ինձ պատմեցիք։ Ինձ հիմա մենակ մի բանը հետաքրքիր, մամ, թե Տիգրանը ոնց է։ Ում է զանգում է ժամին։ Նազիկին։ Մարիամ,
Մամ, ես պիտի իմանամ։ Սուներ։ Մարիամն է։ Համարյամ։ Նազիկ, եթե ես հենց հիմա չիմանամ, թե տղաս ոնց է, այս գիշեր չեմ լուսացնի։ Բայց ես ինչ կարող եմ անել։ Չգիտեմ, եղիշնա չէ գտել Տիգրանին, թող զանգի իմանա ոնց է։ Բայց նշանը գիտի, որ եղիշը սեթի ընկերն է։ Նազիկ, խնդրում եմ քեզ, մի ելք գտի, մի բան մտածի, թե չէ ես հենց հիմա կգնամ հիվանդանոց։ Մարիամ, չէ, տենց բան չանես, խնդրում եմ, տենց հիմարություն չանես։ Ինձ մի քիչ ժամանակ տուր, ես հիմա մտածեմ, տեսնեմ ինչ կարող եմ անեմ, լավ։ Ինչ էր եղել, ինչ էր ասում։ Անհանգստանում էր, նշանի տղայի համար ուզում էր իմանալ ոնց է։ Չէ, հասկացա։ Այդ Մարիամը մոռացել է, որ նշանի տղեն իր տղուն երկու օր շամպես պադվալում պահում էր։ Մի քիչ շատ չի մտածում։ Հա, եղիշ, բայց մտածումը, եթե նշանը իմանա, իր երեխաներին կարող է վնաս տա։ Եղիշ, ես մի հատ գնամ, տեսնեմ Նատաշը քնած է, թե չէ։ Եթե քնած չի, ասեմ, թող զանգի մի հատ այն աղջկան։ Իզային են։ Չէ, մի գնա, Նազիկ ջան։ Հա, լավ, ինչ կլինի, իրար հետ ընկերություն են անում, համ էլ մենք հանգիստ կլինենք։ Սերգը պարզի, Գորի կուրսի տղերքից կա ինչ-որ մեկը, որ Գորի հեռախոսից ունի։ Եվ այդ այն հարց ու փորձերը, Գորի ձեռքում նույն հեռախոսից երկու հատ տեսելա, ու քանի անգամ, ու հետո պարզի, ուրիշի անունով Գորը հեռախոսի համար ունի, թե ոչ։ Մտածում ես Գորը երկու համար ունի, ու երկու հատ հեռախոս է պահում, ու այդ համարի միջոցով ինչ-որ բան կարող ենք պարզել, երկու տարբեր հեռախոսների մեջ քարտ պահելու իմաստը որն է, եթե նրա հեռախոսը երկու քարտանի է։ Խնդիրը հենց դրանում է։ Եթե ես չեմ սխալվում, Գորը չի ուզում, որ մենք երկրորդ քարտի մասին իմանանք։ Հակառակ դեպքում նույն հեռախոսի մեջ կդներ, բայց այս դեպքում էլ իրանք շատ հաճախ փոխանակում են հեռախոսները, Սոնան, Տիգրանը, ու ուզես թե չուզես, այդ համարը կիմանայի։ Պարզ է, ուրեմն վաղը այս բոլոր հարցերի պատասխանները պիտի իմանա։ Լավ։ Նատաշ, այ Նատաշ, Նատաշ, Նազիկ, ո դու գիշերվա երաշ չես։ Նատաշ, կներես, որ այս ժամին քեզ արթնացնում եմ, բայց շատ կարևոր խնդրանք ունեմ քեզ։ Ասա, ինչ է եղել։ Նատաշ ջան, կզանգես մի հատ Իզային, իմանաս նշանի տղան Տիգրանը ոնց եղավ։ Նազիկ, լավ չես։ Աշկից դու էլ գնաս ընկերուդ հետ կուրսեր ընդունելու։ Մի վիրավորի, հա՞, չեմ եկել վիրավորանքներդ լսելու, եթե կարևոր չլիներ, քո բնավորությունը իմանալով չէի գա քեզ արթնացնի։ Խնդրում եմ, էլի։ Նազիկ, բայց դու մտածել ես, այդ աղջիկը, ամուսնացած աղջիկը, բա որ ամուսինը խանդի, համ էլ չեմ հասկանում, քեզ ինչի է տենց հետաքրքրում, թե նշանի տղեն ոնց է։ Կներես, ես գնացի։ Կներես, լավ է էլի, հազիվ գունավոր էր ազը է տեսնում։ Լավ, Նազիկ, հետ արի, կզանգեմ։ Մեկա քունս փախավ։ Համ էլ ճիշտն ասաց, ինձ էլ է հետաքրքիր, թե նշան ենց տանը ինչ ա կատարվում։
չի համար։ Որո՞նք ես։ Հələ ինչքան պիտի հաշչուտես։ Հենց հիմա տար։ Եթե չես ուզում, որ ես վեր գնամ ու տնից գնամ։ Ինչ ես այդքան դաժան։ Ես իմ ամբողջ կյանքն եմ դրել, որ դու քեզ լավ զգաս, երջանիկ զգաս։ Իսկ դու հիմա սենց ես պատասխանում ինձ։ Դու ոնց չես հասկանում, որ ես չեմ ուզում ապրեմ։ Ավելի լավ մեռնեմ։ Դու էլ հանգիստ ապրես։ Սարա։ Սա վերցրու, դուրս գնա։ Վերցրու։ Սարա։ Վերցրու, ասում եմ։ Դուրս։ Սարա։ Սարա, ինչ ես անում։ Գնա առնակ։ Բացի դուրը, Զարա։ Զարա։ Ալյա։ Իզա ջան, Նատաշնա, Վանի հորաքույրը, մենակ չասես, որ արթնացրեցի։ Չէ, քնած չէի։ Ես էլ ճիշտն ասած, անհանգիստ էի, չէի կարողանում քնել։ Ասեցի, զանգ տամ, տեսնեմ Տիգրանը ոնց է։ Հիվանդանոցում է, շատ լավ չէր, բայց բժիշկները ասում են, ոչ մի վտանգավոր բան չկա։ Իսկ Ազատից որևէ տեղեկություն չունեք։ Ազատը լավ է, բայց դուք վերջի իմացաք, ով էր այդ խեղճ տղայինը տենց նախշել։ Ինչ է լինելու մում։ Նազիկն է, Նազիկ ինչ-որ բան իմացար։ Տիգրանը լավ է, Մարիամ։ Ես լավ եմ։ Մարիամ ջան, Տիգրանը չի ասել, որ սետն է եղել։ Տիգրանը քո անունը չի տվել սետ։ Ոչ ոքի չի ասել, որ դու ես այդ վարագության հեղինակը։ Մարիամ, ո՞վ է քեզ նման բան ասել։ Նատաշնա զանգել հարցրել։ Տղաս, ես չեմ ուզում, որ ես անիմաստ պատերազմը շարունակվի։ Սետ։ Չէ, ես ինչ-որ խաղ է, Մարիամ։ Չէ, Սետ, եթե Տիգրանը լռում է, նշանակում է, որ ինքն էլ չի ուզում, որ ես անիմաստ բաները շարունակվեն։ Դու ոնց որ մոռանում ես, որ խոսքը նշանի տղու մասին է։ Դրանք, Մարիամ, հեշտ հանձնվողներից չեն։ Ու այս լռությունը ինձ հեշտ դուր չի գալիս։ Սետ։ Հանում ջան, Սամոթ տանը, մի մտածի։ Անկախ ամենչից ես քեզ խոստանում եմ, այլ ոչ մի կռիվ չի լինի։ Ես չեմ թողի, որ դու տառապես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ Հայկի հետ խոսել։ Ես եմ Հայկը։ Ուզում էիր առանձին խոսայինք։ Ասա, լսում եմ։ Դե իմ աչքերից նայում է ասա, ինչ ես անում, ինչը կազմակերպեցիր, հա՞։ Լրեք։ Այսօր բաժանմունքում հեռախոսակ օր է։ Էլի պիտի համվենք։ Եթե ձեզանից ինչ-որ մեկը գտելա, թող հենց հիմա բերի ու տա ինձ։ Նախ պարզել եմ, որ քո նախկին բրիգադիրի,
Սեթի ավակյանի տղուն էլ Տիգրանի նման ծեծել բերել գցել են տան դիմաց, բայց ոստիկանություն չեն հայտնել։ Տիգրանի դեպքից առաջ թե հետո։ Առաջ։